Հունիսի 18-ին մեծ ութնյակի հյուսիսային Իռլանդիայում ընթացող գագաթնաժողովի ավարտին ԵԱԿ Միսկի խմբի համանախագահող երկրների նախագահներ Վլադիմիր Պուտինը, Բարակ Օբաման և Ֆրանսուա Օլանդը Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ հանդես են եկել համատեղ հայտարարությամբ։ Այդ փաստաթուղթը կդառնա այսօրվա մեր ծրագրի հիմնական թեման, իսկ այն պարզաբանելու հարցում մեզ կօգնի Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Վահրամ Աթանեսյանը։ Մենք ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների առաջնորդներս կշարունակենք աջակցել Ղարաբաղյան հակամարտության կողմերին կայուն և խաղաղ կարգավորման հարցում։ Մենք մեր խորին հիասթափությունն ենք արտահայտում, որ բանակցային գործընթացում փոխանակ համատեղ հետաքրքրությունների վրա հիմնված խնդրի լուծման գտնելուն կողմերը շարունակել են ձգտել միակողմանի շահ ստանալուն։ Նախկինի պես վստահ ենք, որ վերջին 4 տարիների ընթացքում մեր երկրների արած հայտարարություններում արկադրույթները պետք է հիմք հանդիսանան Ղարաբաղյան հակամարտության արդար և կայուն կարգավորման համար։ Այդ դրույթները պետք է դիտարկել որպես մեկ ամբողջություն, քանի որ յուրաքանչյուր փորձ ուղղված դրանցից մեկին նախապատվությունը տալուն բացառում է հավասարակշռված որոշում կայացնելու հնարավորությունը։ Հաստատում ենք, որ միայն բանակցությունների միջոցով կարգավորումը կարող է խաղաղության, կայունության և հաշտեցման հանգեցնել, տարածաշրջանային զարգացման և համագործակցության հնարավորություններ ստեղծելով։ Ռազմական ուժի կիրառումը, որի արդյունքում ստեղծվել է արճակատման և անկայունության այս վիճակը, խնդիրը չի լուծի։ Ռազմական գործողությունների վերսկսումը աղետալի հետևանքներ կունենա տարածաշրջանի բնակիչների համար և մարդկային զոհերի, հետագա կործանումների, փախստականների աճի ավելացման, ահռելի ֆինանսական ծախսերի պատճառ կդառնա։ Մենք հաստատակամորեն բոլոր կողմերի ղեկավարներին կոչ ենք անում ևս մեկ անգամ հաստատել Հելսինկյան սկզբունքներին հավատարիմ լինելը։ Մասնավորապես, ուժ չկիրառել կամ նման սպառնալիքներով հանդես չգալ, հարգել երկրների տարածքային ամբողջականությունն ու ժողովրդների իրավահավասարության և ինքնորոշման իրավունքը։ Կոչ ենք անում նաև զերծ մնալ գործողություններից և հայտարարություններից, որոնք կարող են ավելացնել տարածաշրջանում առկալարվածություն ու նպաստել հակամարտության էսկալացիային։ Ղեկավարները ժողովրդներին պետք է խաղաղության, այլ ոչ թե պատերազմի նախապատրաստեն։ Մեր երկրները պատրաստ են համագործակցել կողմերի հետ, սակայն հակամարտությանը վերջ դնելու պատասխանատվությունը նրանց վրա է։ Մենք խորապես համոզված ենք, որ խնդրի լուծման հետագա ձգձգումն անընդունելի է և կոչ ենք անում Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդներին նոր էներգիայով կենտրոնանալ առայժմ բաց մնացած հարցերի լուծման վրա, ասված է Վլադիմիր Պուտինի, Բարակ Օբամայի և Ֆրանսուա Օլանդի համատեղ հայտարարությունում։ Բնականաբար հակամարտության էպիկենտրոնում ապրողներից համար առաջին հերթին հետաքրքիր է իմանալ, թե թվով 5-րդ նմանատիպ հայտարարությունը ինչ նորույթներ է պարունակում իր մեջ և աշխարհի հզորները ինչ հիմնական ուղերձներ են հղում հակամարտող կողմերին։ Եթե փորձենք համանախագահող երկրների առաջնորդների հայտարարությունը գնահատել նախորդների համատեքստում, թերևս էական նորություններ այստեղ չկան։ Նախկինում էր երեք նախագահները կողմերին կոչ էին անում փնտրել լուծումներ, նախկինում էր խոսք առ այն մասին, որ ուժի կիրառումը չի կարող բերել բալանսավորված և կողմերին բավարարող լուծումների։ Թերևս վերջին հայտարարության մեջ ես կարազնացնեի մի շատ նուրբ հանգամանք, որ գուցե քաղաքական կամ իրավական հարցությունում այնքան էլ ակնառու չէ, բայց փորձագիտական իմաստով, եթե նայում ենք, իմ կարծիքով, իհարկե իմ հայացքով, ես իմ հայացքը չեմ պարտադրում, սա անձնական, խիստ անձնական նույնիսկ ընկալում է, այստեղ կա մի կարևոր հանգամանք, մի նրբություն, որը վերաբերում է ինքնորոշման իրավունքի ձևակերպմանը։ Նախորդ հայտարարություններում ինքնորոշման իրավունք կամ ինքնորոշում ասվածը ընդհանրական էր ձևակերպված, ինչը Ադրբեջանին թույլ էր տալիս խուսանավելու կամ ինչ-որ յուրովի մեկնաբանելու ինքնորոշման իրավունքը, այս անգամ օգտագործվել է Հելսինկիան եզրափակիչ ակտի իրավական ձևակերպումը, ժողովուրդների հավասարություն և ինքնորոշման իրավունք։ Սա
կարծում եմ էական հանգամանք է եւ դատելով ադրբեջանական կողմի բավական ջղաձգված, այսպես անկեղծորեն եթե ասենք, բավական ջղաձգված արձագանքից դա Բաքվում մտահոգությունների հարուցել, որովհետեւ խնդիրը Ադրբեջանը ինչպես է ներկայացնում։ Ներկայացնում է այնպես, որ Լեռնային Ղարաբաղում չկա ժողովուրդ։ Կա բնակչություն։ Այն էլ այդ բնակչությունը եւ հայկականը եւ ադրբեջանականը։ Իհարկե իրենք նախ շեշտում են ադրբեջանական, հետո հայկական, օգտագործում են համայնք տերմինը, երկհամայնքանի Լեռնային Ղարաբաղ, այսպիսի ձեռնացություններ են անում։ Կարծում եմ, որ հայտարարության տեքստը մշակողները, իսկ դրանք երեք նախագահների աշխատակազմը եւ արտաքին քաղաքական գերատեսչություններն են աշխատել, բնականաբար փորձագիտական բարձր մակարդակի աշխատակիցներ են ջանքթափել համաձայնեցնելու այդ հայտարարությունը, այս մակարդակում կարծում եմ բավական ակնհայտ մեսիջ է հղված Ադրբեջանին, որ ոչ, Լեռնային Ղարաբաղը պետք է իրացվի ժողովուրդների ինքնորոշման իրավունք։ Եվ եթե այսօր համանախագահող երկրների առաջնորդների հայտարարության մեջ տեղ է գտել հենց այդ իրավական ձևակերպումը, ապա ես որպես փորձագետ, որպես քաղաքականությամբ զբաղվող մարդ կարծում եմ, որ դա ուղղակի ակնարկի Ադրբեջանին լինել կոնստրուկտիվ, հակառակ դեպքում համանախագահող երկրների առաջնորդները կամ միջազգային հանրությունը կամ ցանկացած երկիր կարող է ցանկացած պահի լեգիտիմացնել, ճանաչել, միջազգայնացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության այսօր փաստացի անկախ կարգավիճակը, հնարավորություն ստեղծելով, որպեսզի Լեռնային Ղարաբաղը իրավահասարի իրավունքով Ադրբեջանի Հանրապետության հետ լուծի երկու կողմերին հետաքրող տնտեսական, կոմունիկացիոն, մարդասիրական, մշակութային, չգիտեմ, բոլոր հարցերը, բայց ոչ քաղաքական կարգավիճակի հարց, որովհետև հստակ ձևակերպված է, որ պետք է հարգվի ժողովուրդների հավասարության եւ ինքնորոշման իրավունք։ Սա կարծում եմ այս վերջին հայտարարության, ինչպես ասում են, հիմնակարն է, անկյունակարն է, մեխն է, որի շուրջ արված են մյուս բոլոր ձևակերպումները։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետությունների ղեկավարների Էնիսկիլենում հրապարակված հայտարարության վերաբերյալ Արցախից, Հայաստանից եւ Ադրբեջանից հնչեցին պաշտոնական արձագանքներ։ Ողջունում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների, Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի ղեկավարների շահագրգռվածությունն ուղղված Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև հակամարտության կայուն եւ խաղաղ կարգավորմանը։ Տվյալ հայտարարությունը հերթական անգամ հաստատում է համանախագահող երկրների վճռական դիրքորոշումը, բացառել ռազմական գործողությունների վերսկսման հնարավորությունը եւ նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը, ասված է ԼՂՀ արտգործնախարար Կարեն Միրզոյանի հայտարարության վերաբերյալ մեկնաբանության մեջ։ Մենք բարձր ենք գնահատում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի ղեկավարների շարունակական ջանքերն ուղղված Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորմանը։ Հայաստանը համանախագահ երկրների հետ միասնական եւ վճռական է հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորմանը հասնելու նպատակով, հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Ալբանյանը։ Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի ծառայության ղեկավար Էլման Աբդուլայևը, անդրադառնալով Մինսկի խմբի համանախագահող երկրների առաջնորդի հայտարարությանը, նշել է, թե ադրբեջանական կողմի դիրքորոշումը համընկնում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների դիրքորոշմանը։ Թվում է, թե հակամարտության կողմերը չեն առարկում հայտարարության մեջ ամրագրված դրույթներին, սակայն բանակցային գործընթացում որևէ առաջընթացի բացակայությունը վկայում է հակառակի մասին։ Կարելի է պնդել, որ միջնորդական առաքելության ձևակերպումներում հստակության բացակայությունը կողմերին ուղերձների հասցեականության բացակայությունն է հնարավորություն տալիս դրանք մեկնաբանել յուրովի։ Այսպիսի մի թևավոր արտահայտություն կա, որ դիվանագետներին աստված լեզու է տվել, որպեսզի թաքցնեն իրենց մտքերը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության խոսնակի վերջին հայտարարությունը այս ժանրից է։ Եվ եթե մենք համեմատություն ենք անում կողմերի արձագանքների մակարդակի միջև,
ապա տեսնում ենք պետք է զգանք, պետք է ընկալենք, ես կուզենայի, որ ընկալենք, որ Ադրբեջանը դժգոհ են այդ հարությունից։ Հակառակ դեպքում մեկնաբանությամբ հանդես կգար կամ արտաքին գործերի նախարարը, կամ Իլհամ Ալիևի աշխատակազմում արտաքին քաղաքական հարցերով պատասխանատու, այսպես ասենք, Իլհամ Ալիևի գլխավոր նյուզմեքեր Նորուզ Մամեդովը։ Մակարդակը բավական ցածր է Ադրբեջանում, իսկ ասենք հայկական կողմից արձագանք եղել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի մակարդակով, Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախարարությունն է հանդես եկել ծավալուն մեկնաբանությամբ, ծավալուն արձագանքով, սա արդեն պաշտոնական տեսակետ է, և խնդրի շուրջ մեկնաբանություններ արել նախագահի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայան, ասենք մակարդակների տարբերությունը ակնհայտ է, ինչը միանշանակորեն վկայում է, որ Ադրբեջանը դժգոհ է, դժգոհ են, և այդ դժգոհությունը միջալյոց նաև արտահայտվել է, եթե մենք լրահոսին ուշադիր հետևում ենք, պետք է տեսնեինք, պետք է գծենք, որ իշխող կուսակցության գործադիր քարտուղարը, որը այդ կուսակցությունը Իլհամ Ալիևից հետո աստորը երկրորդ դեմքն է, որտեղ գործադիր աշխատանքներ ինքն է ղեկավարում, կննադատել է Մինսկի խմբին, ոչ այս հայտարարության մասով իհարկե, բայց երբ հայտարարությունից հետո, հայտարարության մասին խոսելիս մեղադրանքներ են հնչեցում Մինսկի խմբի համանախագահների հասցեին, ապա պարզ է դառնում, որ իշխող կուսակցությունը, Ադրբեջանի իշխող կուսակցությունը դժգոհ է այդ հայտարարությունը, իսկ հայտարարությունը որևէ կերպ չի արտացոլում Ադրբեջանի տեսակետը, որտեղ հայտարարության մեջ չկա մի որևէ ձևակերպում, որը կհամապատասխանի այն հռետորաբանությանը, որ օգտագործում է Ադրբեջանը, և սա Ադրբեջանի մասով։ Ինչ վերաբերում է հասիականության պակասին կամ հասիականության խնդրին առհասարակ, ապա սա այն մանկարդակը չէ, որ երբ ասենք համանախագահող երկրների առաջնորդները պետք է նախագահներից մեկին գերադասեն մյուսին կամ մեկին ստորադասեն մյուսին կամ մի երկրին ճանաչեն կոնստրուկտիվ, մի երկրին ոչ կոնստրուկտիվ, այսպես պրակտիկայում նման բան չի լինում, դիվանագիտական էտիկետը պահանջում է ընդունել հավասարակշռված ձևակերպումը, դրա համար էլ այնտեղ օգտագործվում է այսպիսի արտահայտություն, որ կողմերը ոչ թե փողզիջում են փնտրում, այլ ձգտում են հասնել իրենց համար առավելագույն օգտակարության։ Հիմա մենք սա հասկանում ենք ակնարկ Ադրբեջանի հասցեին, որովհետև 2010 թվականի Կազանի հանդիպմանը իրոք մի այնպիսի իրավիճակ է եղել, և դա բոլորն են ընդունում են, որ Իլհամ Ալիևը փորձել է արդեն համաձայնեցված փաստաթղթերին բերել շուրջ մեկ տասնյակ նոր առաջարկություններ, որոնք լիովին արտացոլել են կամ կարող էին արտացոլել կամ պետք է արտացոլել Ադրբեջանի դիրքորոշումը։ Ադրբեջանցիները կարող են հասկանալ այնպես, որ ակնարկը ուղղված է հայկական կողմին։ Ամբողջ խնդիրը նրանում է, թե մենք ինչպես ենք ընդունում, մենք ինչպես ենք հասկանում կարգավորման միջնորդների կողմից առաջարկված հայեցակարգը։ Այդ հայեցակարգը արդեն իսկ հնչեցված է, պարզ, աներկբա, սա որևէ մեկի համար գաղտնիք չէ, այստեղ չփորձենք կրկնել, թե նրանք ինչ են ասում, ինչ են տեսնում, քայլ առ քայլ միջնորդները տեսնում են խնդրի կարգավորումը, քայլ առ քայլ, բայց հիմնարար սկզբունքների համաձայնությունից հետո, իսկ հիմնարար սկզբունքները չեն համաձայնեցում, որովհետև Ադրբեջանը, ինչպես ասացի, մինչ այժմ հնարավորություն է ունեցել բավական կամային մեկնաբանություններ անելու ինքնորոշման իրավունքի շուրջ։ Այսօր, երբ համանախագահները իրենց վերջին հայտարարությամբ, 5-րդ հայտարարությամբ, տա աստված որ դա լինի վերջինը, շատ հստակ ընդգծել են, որ ինքնորոշումը դա ժողովուրդների հավասարությունից բխող իրավունք է, այս դեպքում ես չեմ կարծում, թե ադրբեջանական քարոշությունը կամ դիվանագիտությունը որևէ ռեսուրս ունենալու է վիճարկելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Մինչ տարածաշրջանում քննարկում են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետությունների ղեկավարների հայտարարությունը, դրան զուգահեռ Ադրբեջանը շուրջ 1 միլիարդ դոլար արժողությամբ ժամանակակից զրահատեխնիկա է ստանում Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանից։
Վաճառվող արտադրանքի տեսակներն ու քանակը չի խախտում ուժերի հավասարակշռությունը եւ նախադրյալներ չի ստեղծում Ադրբեջանի ղեկավարության համար։ Իհարկե, խելամտության դեպքում Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունների դեմ ռազմական ագրեսիա իրականացնելու համար։ Սա Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արթուր Հովանիսյանի տեսակետն է։ Ռուսաստանը շատ զենք է տալիս Հայաստանին, քանի որ նա ռազմավարական դաշնակից է։ Սակայն միաժամանակ սեփական շահից ելնելով զենք է վաճառում նաև Հայաստանի նավթով հարուստ թշնամուն՝ Ադրբեջանին, որի հետ հավանական է պատերազմը։ Սա իսկապես շահավետ իրավիճակ է, բացառությամբ սակայն Կովկասի ժողովրդների համար, որոնք երբևէ կարող են դառնալ այդ զենքի զոհերը, գտնում է փորձագետ Կուչերը։ Ինչպես բացատրել ռազմավարական դաշնակցի ճշնամուն զենք վաճառելու կրկնվող փաստերը եւ նման պայմաններում որքանով է Ռուսաստանն ի վիճակի վերահսկելու իրավիճակը տարածաշրջանում։ Սկսեմ վերջից եւ հարցին պատասխանեմ հարցով։ Իսկ ով է ասում, որ Ռուսաստանը պետք է տարածաշրջանի իրավիճակը վերահսկի։ Եթե Ռուսաստանը իմ կարծիքով ունենար տարածաշրջանում իրավիճակը վերահսկելու իրական մեխանիզմներ եւ լծակներ, ապա Ռուսաստանը զենք չեր վաճառի Ադրբեջանին, Ռուսաստանը ռազմական չեր ունենա Գյումրիին, կվերահսկեր այլ ձեւով։ Սա նշանակում է, որ Ռուսաստանը դադարել է լինել տարածաշրջանի վերահսկիչ եւ առաջնորդում է զուտ իր պրագմատիկ շահով։ Այսօր դե դա միայն Ռուսաստանին չի վերաբերում, ասած իհարկե բոլոր խոշոր տերություններն էլ, զենք արտադրող բոլոր տերություններն էլ զենքի առևտուրը համարում են զուտ կոմերցիոն գործարք։ Սա մի քիչ ցինիկ է, ինչու՞, բայց դա այդպես է։ Հիմա եթե Ադրբեջանը ունի վճարունակ է եւ կարող է վճարել 1 միլիարդ դոլարի զենք եւ զինամթեր գնելու Ռուսաստանից, ապա ինչու՞ Ռուսաստանը չպետք է այդ զենքը եւ զինամթերքը չվաճառի Ադրբեջանին։ Հանուն ինչի՞։ Հանուն նրա, որ Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ է։ Ես հակված չեմ դրամատիզացնել իրավիճակը։ Իհարկե ցավալի է, որ նման գործակներ Ռուսաստանը կնքում է Ադրբեջանի հետ, բայց իրողությունը իրողություն է եւ պետք է ընդունել իրականությունը այնպես, ինչպես որ այն կա։ Մենք չենք կարող Ռուսաստանի հետ Հայաստանի հարաբերությունները պայմանավորել Ռուսաստանի եւ Ադրբեջանի հարաբերությամբ։ Չենք կարող նախ ելնելով, որ միջպետական հարաբերությունների պրակտիկայում նման երևույթներ առհասարակ շատ քիչ են, եւ երկրորդ, Հայաստանի աշխարհակաղակական դիրքը, աշխարհակաղակական վիճակն այնպեսին չէ, որ այսօր խնդիր դրվի անվտանգության համակարգի վերանայման, ինչպես հայ որոշ մեկնաբաններ են ասում, չգիտեմ նրանք ինչ ուղղի որ երրորդ մասով է մտածում, երբ առաջարկում են, որ Հայաստան պետք է փնտրի անվտանգության ալտերնատիվ համակարգեր, այսինքն Թուրքիայի անվտանգության համակարգի մեջ պետք է լինի Հայաստանը, դեպի ՆԱՏՕ Հայաստանի ճանապարհը երևի տասնամյակների ճանապարհը, եթե այսօր սկսի Հայաստանը այդ գործընթացը։ Մի խոսքով, չի ցանկանա ցավալուն, այսպես ենթադրություններ եզրահանգում նրան, մանավանդ որ ես ռազմական բնագավառի փորձագետ չեմ, ուզում եմ հավատալ, անկեղծորեն հավատալ Հայաստանի պաշտպանության նախարարության մամլոխոսնակի հայտարարությանը, որ Ադրբեջանի ձեռք բերած այդ զենքը, զինամթերքը, զինտեխնիկան ուժերի հարաբերակցությունը կտրուկ չի փոխում հոգուտ Ադրբեջանի։ Եվ վերջին հանգամանքը, այսօր Ադրբեջան է հասնում այն զինատեսակը, այն զենքերն են հասնում Ադրբեջան, որոնց ձերկբերման հարցում Ադրբեջան եւ Ռուսաստանը համաձայնության էին եկել 2010-11 թվականներ, այսինքն պայմանագրի շրջանակներում է դա իրականացում։ Սա այսօրվա Ռուսաստանի քաղաքական ղեկավարության վճիռը չէ։ Դե իհարկե նույն մարդիկ են,
ասենք դերերն են փոխվել, նախագահ Մեդվեդևը այսօր վարչապետ է, վարչապետ Պուտինը այսօր նախագահ է, բայց ամեն դեպքում սա 2010-11 թվականների քաղաքական կոնյունկտուրայից երևի բխած ռազմաքաղաքական պայմանագիր եղել, իսկ քաղաքական բաղադրիչը անպայման այստեղ կա եւ կարծում եմ, որ ռուս-ադրբեջանական ռազմավարական հարաբերությունների առումով առաջիկա տարիներին սա կարող է վերջին գործարքը լինել։ Մեր վերջին ծրագրերում շոշափել ենք թուրքական թեման, որի հրատապությունը դեռևս պահպանում է։ Թուրքական կառավարությունը շարունակում է կոշտ միջոցների կիրառմամբ հաշվեհարդար տեսնել Գեզի զբոսայգում սկիզբ առած շարժման ակտիվիստների նկատմամբ։ Էրդողանը նույն կոշտությամբ է պատասխանում նաև արևմուտքից այդ գործելակերպի հանդեպ հնչող քննադատությանը։ Կարծում եմ, որ իմ զրուցակցի դատողություններն ու մտահոգություններն այս առումով ուշագրավ են եւ ինքնատիպ։ Ովքեր են այսօր Էրդողանի կառավարության ընդդիմախոսները։ Պետք է փորձել հասկանալ, թե իշխանության գալու դեպքում, ասենք այդ ուժերի իշխանության գալու դեպքում, ինչպիսին են լինելու հայ-թուրքական հարաբերությունները, ինչպիսին է լինելու Թուրքիայի վերաբերմունքը հայոց ցեղասպանության, Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման եւ այլն եւ այլն, ասենք այն հարցերին, որոնք մեզ են մտահոգում։ Հակառակ դեպքում ես անկեղծորեն ասեմ, Էրդողանի նման անկեղծորեն չհամեմատեմ ինձ։ Թուրքիա Եվրամիություն հարաբերությունները ինձ բոլորովին չեն հետաքրքրում։ Ինչպեսին կլինեն այդ հարաբերությունները, Թուրքիան կդառնա Եվրամիության անդամ, չի դառնա, Թուրքիան դուրս կգա ՆԱՏՕ-ից, թե բոլորովին չեն հետաքրքրում ինձ, եթե դրանք չեն տրանսֆորմացվում հայ-թուրքական հարաբերությունները եւ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման դաշտ։ Այսօր ես խիստ մտահոգություն ունեմ, մա չասեք, որ բոլոր հարցերին ես տվեցի կամ տալիս եմ ես ոչ օրդինար պատասխաններ, բայց դա այդպես է, ես ասում եմ այն, ինչ որ մտածում եմ։ Ես խիստ մտահոգություն ունեմ, որ Թուրքիայում Էրդողանի կառավարության դեմ հանդես են գալիս ավելի վտանգավոր, ավելի ծայրահեղ ազգայնական ուժեր, քան այսօրվա իսլամիստական կառավարությունն է Թուրքիայում։ Ովքեր են այստեղ, նորից եմ ասում, Էրդողանի ընդդիմախոսները, գոժ գալ է կուսակցությունը, ծայրահեղ ազգայնականությունը, որ թաքնվում է Աթաթուրքի ժառանգած Թուրքիան պաշտպանելու կարգախոսով։ Իսկ Աթաթուրքի իր հաջորդներին ժառանգած Թուրքիայի ամենագլխավոր կարգախոսն է, ես հպարտ եմ, որ ես թուրք եմ։ Այսինքն սա ազգայնական պետություն է։ Այսօր այդ ազգայնականությունը, գործող կառավարությունը փորձում է փոխարինել իսլամականությամբ։ Եվ սա ինձ առաջանում այս հակասություն։ Ես չափազանց մեծ հավանականությամբ ենթադրում եմ, որ Էրդողանի դեմ գործողությունները սկսվել են, որպեսզի Թուրքիայում չլուծվի քրդական հարցը։ Տեսեք, այն պահին, երբ Էրդողանի կառավարությունը Օջալանի հետ գաղտնի թե ակնհայտ բանակցություններում եկավ գոնե բանավոր համաձայնության, որ քրդական բանավորական կուսակցությունը իր զինարյալներին, գրոհայիններին Թուրքիայի տարածքից հանում է կամ զենքացած է դնում կամ կարող են բանակցել, հանկարծ ու այն Թուրքիան, որտեղ վերջին տարիներին, ասենք, իհակակշիռ համաշխարհային տնտեսական ճգնաժամի արձանագրվել են տնտեսական լուրջ հաջողություններ, սոցիալական բազմաթիվ խնդիրներ են լուծվել եւ այլն, հանկարծ այս Թուրքիայում Գեզի պուրակը, որտեղ կարող են հատվել 10-15, չգիտեմ, 20 ցար, դառնում է հակակառավարական ցույցերի դետոնատոր, ասենք։ Թաքսիմի հրապարակը դառնում է նույնի ինչ որ, ասենք, Թահրիր հրապարակներ Կահիրեում։ Ես չգիտեմ։ Ես վաղաժամ ենթադրություններ անելու կողմնակից չեմ, մանավանդ ես թուրքագետ չեմ, թուրքական իրականության մասին ես դատում եմ տեղեկատվական, այսպես, հոսքերով, բայց ես կարծում եմ, որ դա ուղղված է Էրդողանի կառավարության այն քայլերի դեմ, որոնք տանում են դեպի Թուրքիայում քրդական հարցի լուծում։ Իսկ քրդական հարցի լուծման դեպքում է միայն հնարավոր, որ թուրքական կառավարությունը իրեն ազատ զգա, քիչ թե շատ ազատ զգա խոսելու նաև հայոց ցեղասպանության մասին։ Ես կարծում եմ,
2015 թվականից առաջ Թուրքիայում ծայրահեղ ազգայնական ուժերը նաև հայկական հայոց հարցի, հայոց ցեղասպանության վերաբերյալ Էրդողանի կառավարության վերաբերմունքը կոշտացնելու կամ իշխանությունը տապալելու միջոցով իրենք իշխանության գալու եւ այդ հարցը դարձյալ օրակարգից դուրս բերելու միտումներով է, որ այս անկարգությունները այսօր Թուրքիայում կան.